Բարի երեկո, հարգելի հայրենակիցներ, եթերում 02 հաղորդաշարն է հանրապետությունում գրանցված դեպքերի ու պատահարների, ներքին գործերի նախարարության եւ ոստիկանության մեկշաբաթյա գործնեության մասին նորություններով։ Փետրվարի 28-ին Արցախի հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանը բարձրաստիճան պետական այրերի եւ մի խումբ քաղաքացիների ուղեկցությամբ այցելել է Ստեփանակերտի քաղաքային հուշահամալիր, հարգանքի տուրք մատուցել եւ ծաղիկներ խոնարել Սումգայիթյան ջարդերի անմեղ զոհերի հիշատակը հավերժացնող հուշակոթողին։ Հուշահամալիրը այցելել ներքին գործերի նախարար Կարեն Սարգսյանը։ 1988 թվականի փետրվարին ադրբեջանական Սումգայիթ, Բաքու, Կիրովաբադ քաղաքներում ազգային պատկանելության համար սպանդի ենթարկվեցին մեր հայրենակիցները։ Ամեն ինչ սկսվեց Արցախում ծայր առած Ղարաբաղյան շարժումից։ Ադրբեջանական ջարդարար քաղաքականությունը համահայկական զարթոնքի, Արցախի ազատագրական շարժմանը խորհրդային ադրբեջանի քաղաքներում ապրող հայ ժողովրդին պատասխանեց զանգվածային սպանություններով ու վայրագություններով։ 34 տարի անց քաղաքակիրթ աշխարհի հանցավոր լռության եւ անտարբերության պատճառով ոչրագործություն ունը մնում է միջազգայինորեն չդատապարտված։ Շարունակենք ծրագիրը։ Փետրվարի 25-ին տեղի ունեցավ Արցախի հանրապետության ներքին գործերի նախարարության ոստիկանության կոլեգիայի նիստ, որի ընթացքում ամփոփվել են ոստիկանության ծառայությունների եւ տարածքային ստորաբաժանումների 2021 թվականի օպերատիվ ծառայողական գործունեության արդյունքները։ Կոլեգիայի նիստի մեկնարկից առաջ նախ հայտարարվել է լռության րոպե՝ ի հիշատակ հայրենիքի պաշտպանության մարտերում մահացած բոլոր ոստիկանների ու հերոսների։ Ընդհանուր առմամբ 2021 թվականի օպերատիվ ծառայողական գործունեության արդյունքները ներքին գործերի նախարար Կարեն Սարգսյանը գնահատել է բավարար։ Մանրամասներն առաջարկող տեսանյութում։ 2021 թվականի օպերատիվ ծառայողական գործունեության մասին հաշվետու զեկույցը ներկայացրել է ոստիկանության պետ գնդապետ Արտյոմ Հարությունյանը։ Չնայած հետպատերազմյան իրավիճակով պայմանավորված դժվարություններին, ոստիկանության ամբողջ համակարգն աշխատել է գերծանրաբեռնված օրակարգով, կատարելով իր առջև դրված խնդիրները։ Հաշվետու տարում 48 դեպքով 473-ից 521 աճել է միջին ծանրության, 372-ով 624-ից 996 ոչ մեծ ծանրության, նվազել 12-ով 146-ից 134 ծանր և 2-ով 18-ից 16 առանձնապես ծանր հանցագործությունները։ Հրազենի ռազմամթերքի գործադրմամբ գրանցվել է հանցագործության 11 դեպք 2020 թվականի նույն ժամանակահատվածի 17-ի համեմատ։ Հաշվետու տարում հանրապետության տարածքում արձանագրել է ինքնասպանության 12, ինքնասպանության փորձի 15 դեպքեր, 2020 թվականի նույն ժամանակահատվածի ինքնասպանության 13 և ինքնասպանության փորձի 29 դեպքերի համեմատ։ Ներկայացնելով հանրապետությունում արձանագրված հանցագործությունների շարժընթացը, հարկ է նշել, որ 2021 թվականի ընթացքում գրանցվել է 1711 հանցագործության դեպք, նախորդ տարվա համեմատ աճել է 430 դեպքով, որը հիմնականում պայմանավորված է մարդու հասարակական անվտանգության, հասարակական կարգի, բնակչության առողջության, շրջակա միջավայրի անվտանգության, պետական իշխանության ծառայության և կառավարման կարգի դեմ ուղված հանցագործությունների թվի աճով։ Արցախի հանրապետության ոստիկանության ղեկավարությունն ակնկալում է, որ Արցախի հանրապետության ոստիկանության ստորաբաժանումները կշարունակեն հետևողական աշխատանքները հանցավորության դեմ պայքարին առավել արդյունավետ կազմակերպելու կատարողական և ծառայողական կարգապահություն ամրապնդելու ուղղությամբ։ Ներկայացնելով հանցագործությունների բացահայտման ուղղությամբ ոստիկանության ստորաբաժանումների կողմից իրականացված աշխատանքները, նշենք, որ հաշվետու տարում վարույթում գտնվող քրեական գործերով և նյութերով հաշվառված 2108 հանցագործություններով նվազել է բացահայտման արդյունավետությունը, որտեղ բացահայտման տոկոսում հաշվող 2064 հանցագործություններից բացահայտվել է 1026-ը։ Միջին ծանրության 725 հանցագործություններից բացահայտվել է 234-ը, ծանր 233 հանցագործությունից 37-ը, առանձնապես ծանր 20 հանցագործություններից 4-ը։ Նախկին տարիներին կասեցված քրեական գործերով բացահայտվել է 36 հանցագործություն, 2020 թվականի նույն ժամանակահատվածի 6-ի համեմատ։ Քրեական հետախուզության ծառայողների կողմից հայտնաբերվել է հանցագործության 559 դեպք, իսկ վարույթում գտնվող քրեական գործերով և նյութերով բացահայտվել 332 հանցագործություն։ 2020 թվականի նույն ժամանակահատվածում հայտնաբերված 465 և բացահայտված 300 դեպքերի համեմատ։ Նիստի ընթացքում առանձին ելույթներով հանդես են եկել քրեական հետախուզության վարչության պետ Արայիկ Գասպարյանը, տնտեսական և կոռուպցիոն հանցագործությունների դեմ պայքարի վարչության պետ Իգոր Օհանյանը, ճանապարհային ոստիկանության պետ Մավրիկ Նասիբյանը, Ստեփանակերտ քաղաքի վարչության պետ Բորիս Ջալավյանը, Մարտունու շրջանային բաժնի պետ Սուրեն Դանելյանը, կադրերի բաժնի պետ Արմեն Բաղրյանը։ Ելույթների ընթացքում բարձրացված հարցերին պարզաբանումներ են տվել համապատասխան ծառայությունների ու ստորաբաժանումների ղեկավարները։
Ամփոփելով կոլեգիայի նիստը, ներքին գործերի նախարար Կարեն Սարգսյանը բավարար է գնահատել ոստիկանության 2021 թվականին կատարված աշխատանքը և մատնանշել թերություններն ու բացթողումները։ Նախարարը մի շարք հանձնարարականներ է տվել ստորաբաժանումների ղեկավարներին, հանցավորության դեմ պայքարն առավել արդյունավետ կազմակերպելու, կատարողական և ծառայողական կարգապահությունն ամրապնդելու ուղղությամբ։ Հանձնարարում եմ քրեական հետախուզության վարչության պետին առանձնակի ուշադրություն դարձնել վարույթում գտնվող քրեական գործերով դեպքերի բացահայտմանը, ուշադրություն դարձնել թմրամիջոցների ապօրինի շրջանառության և զենքի և ռազմամթերքի հայտնաբերման ուղղություններին, անչափահասների կողմից իրավախախտումների կատարումը կանխարգելելու նպատակով ակտիվացնել անչափահասների գործերով տեսուչների համագործակցությունը տեղամասային տեսուչների և օպերլիազորների հետ, օրինախախտ և կարգազանց անչափահասներին ժամանակին իհայտ բերել և պրոֆիլակտիկ դաստիարակչական աշխատանքներ իրականացնելու համար, տնտեսական և կոռուպցիոն հանցագործության դեմ պայքարի վարչության պետին ակտիվացնել աշխատանքները կոռուպցիոն բնույթի և համակարգչային հանցագործությունների հայտնաբերման ու բացահայտման ուղղությամբ, ճանապարհային ոստիկանության պետին առանձնակի ուշադրություն դարձնել ճանապարհային երթևեկության անվտանգության ապահովման կանոններին, ինչպես Ստեփանակերտ քաղաքում, այնպես էլ ներհամայքային ու հանրապետական նշանակություն ունեցող ավտոճանապարհներին, հասարակական կարգի ապահովման բաժնի և տարածքային ստորաբաժանումների պետերին պարբերաբար պրոֆիլակտիկ աշխատանքներ իրականացնել ընտանեկան և կենցաղային հարաբերությունների ոլորտում շարունակական բնույթ կրող իրավախախտումներ թույլ տվող անձանց հետ, մանրամասն չանրադառնալով ոստիկանության գործնեության այլ մնակավարներին, հարկ է ակտիվացնել աշխատանքները հանցագործությունների և վարչական իրավախախտումների կանխման և խափանման, հանցագործությունների հայտնաբերման և բացահայտման, հասարակական կարգի պահպանության և հասարակական անվտանգության, սեփականության բոլոր ձևերի հավասար պաշտպանության ուղղությամբ։ Կոլեգիայի նիստի ավարտին գերատեսչական մեդալներով, դրամական խրախուսանքով և թանկարժեք նվերներով պարգևատրվել են 2021 թվականի օպերատիվ ծառայողական գործունեության մեջ իրենց լավագույնս դրսևորած ծառայողները, կենտրոնական ու տարածքային ստորաբաժանումների մի խումբ ծառայողներ։ Ոստիկանության տարածքային ստորաբաժանումների հերթապահ մասերում իրավախախտումների վերաբերյալ փետրվարի 21-ից 28 ընկած ժամանակահատվածում ստացվել է ընդհանուր 84 հաղորդում։ Շաբաթվա ընթացքում ճանապարհային ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոնում գրանցվել է ճանապարհատրանսպորտային 20 պատահար, որից 15-ը նյութական վնասով, 5-ը մարմնական, բուժհաստատություն է դիմել 75 քաղաքացի։ 7 օրվա ընթացքում առանց վարորդական վկայականի տրանսպորտային միջոց է շահագործել 32 վարորդ, 19-ը եղել է անսթափ վիճակում, 346 վարորդ գերազանցել է սահմանված արագությունը։ 1 շաբաթվա ընթացքում բացահայտվել է նախկինում կատարված 5 հանցագործություն, բացահայտվել են 2020 թվականի պատերազմի ընթացքում կատարված գողության 4 դեպք։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի, անցած շաբաթվա ընթացքում գրանցվել է խարդախության 2, մարմնական վնասվածք հասցնելու և անձնական ունեսվածքի գողության 10-ական դեպքեր, գույքի դիտավորությամբ ոչնչացման 1 դեպք։ Թմրամոլության դեմ ուժեղացված պայքարի արդյունքում բացահայտվել է թմրամիջոցների ապօրինի աճեցման և իրացման 3 դեպք։ Ներքին գործերի նախարարության ոստիկանության բոլոր ստորաբաժանումները հանրապետության տարածքում իրականացրել են ուժեղացված ծառայություն, վերահսկել օպերատիվ իրավիճակը, կազմակերպել հանցավորության դեմ արդյունավետ պայքար և պահպանել կայուն հասարակական կարգ ու կանոն։ Անցած շաբաթվա ընթացքում ադրբեջանական կողմը Ասկերանի շրջանի Խրամորդ համայնքի հարակից տարածքում շարունակել է փետրվարի 16-ից սկսած սադրանքները։ Բարձրախոսներով գյուղը լքելու ադրբեջանական կոչեր նստեղության խուճապային տրամադրություններ ստեղծելու տրամաբանություն ունեն։ Ոստիկանության Ասկերանի շրջանային բաժնի ծառայողները գյուղի տարածքում իրականացրել են ուժեղացված ծառայություն և վերահսկել օպերատիվ իրավիճակը։ Իսկ ռուսական խաղաղապահ առաքելության պատասխանատուները բանակցություններ են վարել ադրբեջանական կողմի հետ։ Խաղաղապահները վստահեցրել են, որ այս խնդիրն առաջիկա 2-3 օրերի ընթացքում կլուծվի։ Հիշեցնենք, որ փետրվարի 16-ից սկսած ադրբեջանական կողմը շփման գծի Խրամորդ Ակնա Աղդամ հատվածում մի քանի անգամ խախտել է հրադադարի պահպանման
regimă, grăgel daștavairum așchatoh tractoristi ughutiam. Ainu hetev hajort ore gugatinerim banavor zgușatrelen lekel taratskem. An hajoh ais porcerin hajortelen bartrahusov kocherem. Այս պահին հանգիստ է, գյուղը շարունակում է ապրել իր առօրյա հոգսու գործով։ Ներքին գործերի նախարարության ոստիկանության ասկերանի շրջանային բաժնի ծառայողները մշտապես կապի մեջ են խրամորցիների հետ և վերահսկում են օպերատիվ իրավիճակը։ Հարգելի հայրենակիցներ, այսքան ենք նախատեսել այսօրվա համար, դուք դիտում եք 02 հաղորդաշարը, կհանդիպենք մեկ շաբաթ անց։